նամակը ուղարկել ենք շուտ վարչապետին, ու ձայն ինչ կա, ոչ մի պատասխան։ Մեր առաջարկը հետևյալն է. Այն գումարը, որը հատկացնում են գայլերին ոչնչացնելու համար, տրամադրվեն գիտահետազոտական աշխատանքներին, որպեսզի կատարվեն գայլերի հետազոտություններ, գայլերի թվաքանակի, բնակության վայրի, տեղաշարժի եւ այլն, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ թվաքանակ կա գայլերի եւ գայլերի այն կենդանիների, որոնցով սնվում են գայլերը։ Նականները պիտի էստեղ խառնվեն, գիտական հետազոտություններ պիտի արվեն, մշտադիտարկումներ պիտի արվեն, ինչը որ չի արվում։ Կարծում եք մարդկային գործոննա պատճառը, որ գայլերը հեռացել են այս կենսամիջավայրից։ Գիտեք, լանդշաֆտների փոփոխությունը շատ մեծ նշանակություն ունի, որտեվ երբ որ լանդշաֆտը փոխվում է, այն կենդանիները, որոնք ապրում են գայլի համակեցության հետ միասին, այսինքն կեր են դառնում գայլի, իրենք էլ այդտեղից հեռանում են։ Եթե նույնիսկ գիշատիչը ուզենա մնա, ինքը չի կարող, որտեվ ինքը արդեն այդտեղ կեր չունի, կերը հեռացել է։ Տեսեք, քանի հանք ունենք, քանի փոչամբար ունենք եւ ինչ տեղերում, եւ հիմա էլ պատրաստում ենք ամուսարի պես տեղում, որտեղ ունենք բազմաթիվ կարմիր կենդանի, գրքային կենդանիներ հանք բաց են։ Էլ ինչի մասին կարող է այստեղ խոսքը լինի։ Ամեն ինչը ձկներին կոտորեն, գայլերին կոտորեն, ամեն ինչ, բա վերջը ինչ կմնա։ Կյան կենդանին եւ նույն իրավունքը ունեն ապրելու այս մոլորակի վրա, ինչպես եւ մենք։ Ներդաշնակությունը հենց բոլոր կենդանիների արկայությամբ որոշված, նաև մարդկանց, ու եթե նրանց ոչնչացնում են անտեղի, դա կբերի քաոսի կենդանական աշխարհում։ Անօրինական որսը, որը կատարվում այն կենդանիների վրա, որոնք որ դառնում են գայլի հետագա ուտելիքը, այսպես կոչված, դա էլ է նպաստում։ Որոնք են այդ կենդանիները։ Դա կարող է լինի վարասը, որը դուք գիտեք շատ լուրջ որսի նպատակում է, նա պաստակը, որը էլի որսի կենդանի է, որի էլի որսում է, եւ էլի մանր կենդանի, նույնիսկ կղծողներով են սնվում գայլերը։ Եթե գայլերը վերանան Հայաստանից, ի՞նչ կունենան։ Գիտեք, մենք կունենանք լուրջ էկոլոգիական խնդիր, որովհետեւ այդ խնդրի հիմքը կլինի այն, որ կբազմանան, օրինակ, եթե նապաստակները շատ բազմանան, բոլորը շատ լավ գիտենք այդ կենդանիները ինչով են սնվում։ Նրանք սնվում են ուրեմն բույսերով տարբեր, արմատներով։ Նրանց պոպուլյացիայի շատացումը կարող է բերել որոշ այլ բույսերի ոչնչացմանը։ Բուսական աշխարհի մը, այդպես եղավ Ավստրալիայում։ Գայլերին սպանելու փոխարեն ինչպես կարելի է եւ գայլերին պահել եւ գյուղական տնտեսությունները։ Պետք է բրականիերներին վերացնել։ Գայլը նապաստակ ունենա ուտելու, ոչխարի վրա չի հարցնում։ Մենք միշտ մոռանում ենք, որ բնության առաջ, բնության տեսանկյունից բոլորը հավասար են։ Մենք չգիտես ինչու որոշել ենք, որ մենք արտոնյալ ենք եւ իրավունք ունենք բնության փոխարեն որոշումներ կայացնելու, թե ով իրավունք ունի ապրելու, բազմանալու, ով իրավունք չունի ապրելու եւ ով իրավունք ունի զբաղեցնելու այս կամ այն տարածքը։ Բնապահպանները ակտիա են կազմակերպել ուղղված կառավարության որոշման դեմ, համաձայն որի գայլերի, ինչպես իրենք են որակում, սպանդ է կատարվում Հայաստանում։ Եվ ինչ։ Եվ հիմա նապահպանները պահանջում են, որպեսզի կառավարությունը վերանայի իր որոշումը, գայլերին սպանելու փոխարեն միջոցառումներ ձեռնարկի, որպեսզի գայլերը վերադառնան իրենց բնական միջավայրին, իրենց կենսամիջավայրին։ Նոր գայլերի ողմակի միության նախագահան զանգեց, ասաց, որ մենք պահպան պաշտպանության կարիք չունենք։ Մենք կարող ենք դա ասենք կատակ, իսկ լուրջ։ Դե լուրջ ինչ անշակում գայլերի պաշտպանության, ինչ։ Այսինքն դուք վերաբերվում, հա։ Իհարկե, վերջը բնական շղթայի մասին է խոսքը, եթե որևէ կենդանի կանգնի ոչնչացման վտանգի առջև։ Հարցակում են բնակավայրերի վրա։ Դրա համար բնապահպանները ասում են, գայլերը կորցրել են իրենց բնական կենսամիջավայրը, ինչպես վերադարձնել իրենց բնական կենսամիջավայր։ Եվ կոնկրետ առաջարկություն ունեն։ Կոնկրետ առաջարկություններ բնապահպանները առաջարկում են, չեք ուզում մոտենալ լսել իրենց։ Ասեք։ Առաջարկում են, որպիսի նախ որսորդության վերաբերյալ, քանի որ գայլերը սնվում են, իրենք էլ չէ, կենդաններով են սնվում, և որսորդության արդյունքում այդ կենդանների թվականակը կտրուկ նվազել է, քանի որ Հայաստանում զարգանում է հանքարդյունաբերություն և այլ ճյուղեր, կենդանները հեռանում են իրենց բնակավայրերից և արդյունքում գայլերը մնում են առանց իրենց սնունդի և հարձակվում են գյուղական տնտեսությունների վրա։
հնարավոր չի գայլերի սպանդի փոխարեն ինչ որ այլ միջոցառումներ իրականացնել, որպեսզի գայլերը կարողանան ոնց որ միշտ, ոնց որ դայերով եղելը անտառներում սնվեն իրենց բնական, իրենց կազմակերպեք, ինքներդ հետ կազմակերպեք, եթե գործում ինչ անի, որպեսզի գայլերը բնակության վրա չհասնեն, իսկ կառավարությունը ինչ անի, ես ուզում եմ ուղղակի մի քանի նյութ ձեզ հանձնել, ճիշտ ամեն վարչապետի նամակները դրել են ոչ ասեցի այդ ամեն դեպքում ես ուզում եմ մի քանի ես նյութը երիտասարդի տնտեսականների կողմից իրանց եզրակացությունը եւ մի հատ էլ ուզում եմ կրկնեմ իհարկե վարչապետին մեր ուղված նամակը, որը վարչապետին ուղղա ամբերանից եւ հանձնել ձեզ բուկլետ ֆինանսիացիաներով գայլերի մասին, որը կատարել է հայաստանյա ՎՌՖ-ի գնասենյակը։ Ուզում եմ, երբ որ ծանոթանաք այս ծառայությունների հետ, Արուն Ավրամյան արդեն խորի մտածի, արդյոք արժի այսպիսի գումար դրամատեր գայլերին ուղղակի ոչնչացնելը։ Ես գնամ կախականակ, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ մենք չունենք հստակ գիտական հրավեր, թե ինչպիսի գայլերի ինչ քանակությամբ պոպուլյացիան չունենք մենք դրան պոպուլյացիան չափի զուգ չէ, դա չափի ծածել է, որ արդեն բնակավայրեր են մտնում բնակության վրա դա ուրեմն գայլերի համար ճաշկերույթ կազմակերպենք անտառների չէ, եթե դուք լուծումը որն է, ինչ է լուծումը, ես ձեզ ասեմ, նախ մշտադիտարկում նա գայլերի գիտական մակարդակը, այսինքն մենք պետք է հասկանանք ինչպիսի գլխականակ ունենք եւ որ շրջաններում որ հարցակումներ անելու պատճառն ի՞նչ է, գիտականորեն պիտի հիմնավորենք այս ворսը, ոչինչի չի բերի, որտեղ գայլը ունի իմունիտետ, երբ որ դու խփում ես երկու գայլ, երիտասարդ գայլերը ուրեմն սկսում են մտնել այդ տարածքը եւ ավելի շատ բազմանալ, ոչինչ չի տա այս ворսը, ես գործեցի պարոն վարչապետին համոզել իմ նամակներով, իմ ելույթներով, բայց ոչինչ չի ստացվում, որտեղ կարծում եմ եւ գիտնականները պիտի դրա մասին խոսեն, գուցե մի խորհուրդ ստեղծվի, գուցե մարդկանց հավաքենք եւ հասարակական կազմակերպություն եւ միջազգայինների, գուցե մարդիկ ուսումնասիրություններ կատարեն, այս վիճակից դուրս գան եւ կառավարությունը ստիպված չլինի այդպիսի գումարներ ծախսել ուղղակի ոսի վրա, կան ուրիշ լուծումներ, այստեղ այդ լուծումները առաջարկվում են, եթե դուք կան ունիքսի լուծումները առաջարկում, իսկ գայլերի ոսը ոչինչ չի տալու, մի տարի դուք տեսնել եք, որ վիճակը ոչինչով չի փոխվի, եւ ես ուղղակի հավատացնում եմ ուսումնասիրեք դրվաստուտերը, խնդրում եմ անպայման Արոն Վարդապետին փոխանցեք, հա, բուկլետը անպայման դրա հետ ծանոթացեք, բարի